Որքան չեմ կներկայացնեք ձեր պատմությունը կառավարության դիմաց, ում եք եկել դիմում, ինչ բողոք է ձերը։ Մենք քաղաքից գնացել ենք գյուղ, հողամաս տարածք վերցրել, շինել ենք անասնապահական գյուղ։ Գյուղապետը մեզ տվել, ասել գնացեք, տեղ սարքեք, որ դեպից կցանկանաք։ Մենք վերցրել ենք, սարքել ենք, այդ հողի վարձը տվել ենք, ջրի վարձը տվել ենք։ Ու երբ որ վերջացրել ենք, անգամ մնաց կիսակառույց, +6, կեսը սարքեցինք։ Մենք կառուցեցինք ցանկապատ։ Դուք ձեր ընտանիքը։ Մեր ընտանիքը, ես եւ ամուսինս երեքը քաղաքում էին, եկանք։ Մենք ցանկապատեցինք, բանվոր բռնեցինք մեր վկանները։ Մեր վկանները 3 հատ բանվոր աշխատեց այս օվիտարին ամուսինս, աշխատավարձրեց։ Ու մենք սկսեցինք անասուն պահելը։ Մեզ ինձ 2 թվին այդքան պատմությունը։ Իսկ 2007-ին մի հատ հող գյուղապետն ասեց, ես իմ հողը պետքա ծախ։ Որ գյուղի? Արարատի մարզի Սիս գյուղի Շանազարան արարը։ Ես գյուղապետն ասեց, որ ես իմ հողը ծախում եմ, պետքա հրաժարվես հողից։ Ամուսինս ասեց, տղա ջան, ասեց, ես հողի վարձը տվել եմ, ես տվել եմ, եմ տվել եմ, ես հողից չեմ հրաժարվում։ Վերջը գյուղապետը, բա ես աջուրդի եմ դնում, որ ես կուզեք թողի գալը։ Վերջը ձերներիս ես վերցին ծախեցին այդ հողամասը։ Հալալը իրանց, իրանցներ, մենք չէին գրանցել, մենք չէին, մեզ պետք էլ չէր։ Ու մեզ հիմա ես հողի հող առնող մարդը, այդ Ռուբեն Չերքեզյանը, ասում է, որ ես այդ ձեր ցանկապատի հողը տվել եմ բանի հետ, հողամասի հետ, բայց նա կապ չունի, ինչ գործ ունի ցանկապատը նրա հողի հետ, դա իր սեփականությունն է։ Միլիցաններ են եկել ստուգել, միլիցաններ են եկել նկարել, նա եկավ այդ Ռուբենը, որ կտրտի, տանի, ես չթողեցի, միլիցեքն ասին, տատիկոնն է գնա, ինչ կուզես են էլ արի։ Դրանից հետո սկսեց մասիս ու միլիցա չկար, որ երկու-երեք անգամ գային, նկարեին, ստուգեին, ասեցի, որ քոննա։ Մենք գնացինք այդ Ռուբեն Չերքեզյանը, հող առաջարկեց ինձ մի 150,000. Սա որ թվականն է տեղի ունեցել։ 2017-ի չէ։ Հա, այսինքն վերջերս, այնպես չի որ։ Այս վերջերս, հա, երևի։ Հող առաջարկեց, որ հրաժարվի հողից, ասի, չեմ հրաժարվում, ինձ ապրանքը տուր ինձ։ Դու ապրանքի հետ գոչ ես, երկրորդ անգամ 200,000 առաջարկեց Չերես գյուղապետը, եւ ես որոշեցի, որ դիմեմ օրենքի։ Նա գնաց, որ կտրի տանը, ես չթողեցի, թորնիկներից ասի, տղաններ, եկեք գնանք աղջիկս աշխատում ա նախարարության բանում հաշապա, ես աշխատանքային հերոս եմ, ես դեպուտատ եմ եղել կրկնակի Լենինյան շրջանում, առաջ Լենինյաններ ու Ձունիկե ծառայող եմ։ Մենք աշխատող ստեղծող մարդիկ ենք եղել, արել ենք մենք այդ գործը մեր ուժերով, մեր թոշակով։ Հիմա ամուսինս 2008 թվին մահացավ, ես այդքան բանը ամուսինս հետ եմ արել, ու այս մարդը չհրաժարվեց, ոչ էլ որոշեց, որ իմ սետկեքի ձեռք քաշի։ Մենք գնացինք թորնիկներս հետ, կտրեցինք, բերեցինք 50,000 մանը, ես ծախս եմ արել, որ այդ բաները սետկեքը բերեմ իմ բակը։ Ուրեմն կես ժամ չանցավ կտրել տուն հասցնելուց հետո, քննիչն եկավ Մասիսի շրջանի քրեական քննիչ, եկել ա սետկեքը քոնը չի, դու գողացել ես։ Ասի, ես չեմ հասկանում։ Քննիչ հասկանում։ Մկրտիչ Գաֆրելյան։ Եկավ, որ սետկեքը քոնը չի, ես պետք ա տանեմ, ինձ վախեցես։ Ու մի հատ ասես տպված թղթի վրա, նա ինձ ստորագրել տվեց, ինչ ես ստորագրել տալի։ Ոչ մի բան ասեց, ես գրում եմ, որ 130 հատ ցետկա եմ տանում։ Այս շուտ էր դա, այ հիմիկվա, այդ դատարանի, այդ իրակ քննած գործի, բանա այդ իմ թուղթն ա, իմ ստորագրությունը, որ նա ինձ ստորագրել տվեց սայա թղթի վրա, ու ինքը ինչ ուզեց, ինձ փրելքը փչեց, գրեց։ Հիմա ես խնդրում եմ, իմ ապրանքը ասեց, վախեցրեց ինձ, ասեց, ես տանում եմ գյուղապետի մոտ, բայց ես բանից պարզվեց, որ ոչ թե գյուղապետի մոտ ա տարել, այ այդ հողատիրոջ մոտ ա տարել։ Ինչն էր պատճառը,
Գաբրելյան, որ դու իմ ապրանքը վերցրիր տարար տմրին, նրա առանց քննելու, առանց իմանալու, առանց հարց ու փորձի, խի տարար իմ ապրանքը, վախ։ Հիմա ում եք դիմում այստեղ կառավարության դիմաց։ Հիմա դատարան առանց կողմերի լսելու, առանց ինչ-որ մի բան լսելու, դատը կարճելա, փաստաբանը հրաժարվելա որ գործից, որովհետև գործին ոչ կանտրը պատասխանողներ են եղել, ոչ էլ վկաների մեջ պատասխանողանց չի եղել։ Դատավորը կարճելա ինքն իրան այդ գործը, որովհետև դուժող կոմին պատասխանող չի եղել։ Հիմա բոլոր տեղերը դիմել են, հիմա խնդրումը էլի ևս կրտնակի անգամ պարոն Փաշինյանից, որպես վարչապետներ, որպես լավ անձնավորություն ունեն, հանրապետական ունի իր տատիկը, մեր վարչապետը ունի իր Լեյլա տատիկը, թո ևս կցի Ալվար տատիկին, Լեյլա տատիկի կողքին, մարդի մի ոտքը գերեզմաններնա, մի ոտքը տուն։ Ընդհանրապես իր ուզած է իր գույքի գումարնա, որ իր միայնակ թորնիկը ծառայմա։ Անչափահաս երեխա եմ ծնողազուրկ։ Որ հետ կա գոնե մարդը ընդամենը իր թաղմա փողը ուզում։ Իր գույքի փողը, որ դնի, որ իր վաղը իր հոգուն հողուն հասնելուց իսկ իր գումարը այս է ծառում մեր վարչապետից։ Ընդ մի շնորհակալություն հայտնելու ծրամանատար, որ ես սկսել եմ։ Չի լինի դատախազը վարչություն, վարչությունը դատախազություն, կարելի է, չէ՞։ Գործին ընթացք տալու, կարելի է քննի չի կանչել, ասել լսի, հարգելիս տարել ես մարդու գույքը, նա դու այդ իրավական ինչ իրավունքներ ունես, որ դու տարել ես այս կնոջ, ու այսօր դարձել են ձեռի թուղթ, ասում են գնացեք վարչություն, վարչությունը դատախազություն, դատախազը, դատավորին թող բռնեն, ասեն ես ինչ գործ ես բարել, մարդը եթե ունի հարգելիս, եթե մարդը ունի վկա, գործերին փաստացի վկաները կցված են, վկաները ինչի չեն ներգրաված եղել դատարանում, մարդը առկա փաստաթուղթ ունի, որ գույքը պատկանում է իրան։ Իրանք են ինչ քնչականի թող սրան հակառակը պատասխանը հող առնողը, հաջորդողը առել, ինչով առել, հողին չեն ուզում, մարդիկ ուզում են իրանց ապրանքի տիրություն անել։